Հայաստանում այսօր մեկնարկել է ՆԱՏՕ-ի շաբաթը։ Դաշինքի հետանհատական գործընկերության գործողությունների ծրագրի շրջանակում արդեն երկրորդ անգամ իրականացվող այս միջոցառման նպատակն է հասարակությանը իրազեկել ՆԱՏՕ-ի հետ համագործակցության զարգացման ուղղությամբ իրականացվող քայլերն ու գերակա խնդիրները։ Միջոցառմանը մասնակցելու են կառույցի բարձրաստիճան ներկայացուցիչներ, գլխավոր քարտուղարի օգնական Ժան-Ֆրանսուա բյուրոյի գլխավորությամբ։ Ըստ կազմակերպիչների նախանշված են հանդիպումներ հայ ուսանողների, մարզերի երիտասարդների հետ, համաժողովների անցկացում եւ արտակարգ իրավիճակների նախարարության հետ համագործակցություն։ Ցության հուշագրի ստորագրում կներկայացվի նաև աշխարհի բանակների մասին պատմող ֆիլմաշարք, կկայանա տեղեկատվական կենտրոնի պաշտոնական վեբկայքի շնորհանդեսը։ Ասուլիսից հետո Հայաստանում ԱՄՆ-ի գործերի ժամանակավոր հավատարմատար Ջոզեֆ Փենինգտոնի մասնակցությամբ տեղի ունեցել նաև ԱՄՆ-ի պետքարտուղարի նախկին փոխօգնական Ռոնալդ Ասմուսի բացելով ՆԱՏՕ-ի դուրը գրքի հայերեն տարբերակի շնորհանդեսը։ Այն ԽՍՀՄ փլուզումից հետո Եվրոպայում ՆԱՏՕ-ի ընդլայնման գործընթացի մասին է։ Երկրորդ անգամ է շաբաթը անցկացվում եւ հիմնական նպատակը ժողովրդին իրազեկելն է, որովհետեւ ամենայն դեպս իմ սերունդը բոլորովին այլ պատկերացում ուներ ՆԱՏՕ-ի մասին, իսկ գործողությունների ծրագրով մենք փորձում ենք իսկապես իրականացնել եւ ժողովրդին իրազեկել ու ցույց տալ այն զարգացումները, որով անցնում է Հայաստանը։ Կարծում եմ գիրքը, որ գրել է պետքարտուղարության նախկին աշխատակիցն ու ՆԱՏՕ-ի ընդլայնման գործընթացի մասնակից Ռոնալդ Ասմուսը, օգտակար կլինի Հայաստանի թե քաղաքական, թե մտավորական այն շրջանակների համար, ովքեր ուսումնասիրում են դաշինքի հետ համագործակցությունը։